Բարեկամներ, շարունակում է World League of Beauty and Fashion Miss 7 Continent 2013 World Final. Այո, շարունակում ենք բացառիկ իրավունքով ֆորտունա հեռուստաընկերության եթերից հեռարձակել աշխարհի գեղեցկության եւ նորաձևության լիգա 7 երկրամասերի Miss 2013 եզրափակիչ գեղեցկության մրցույթը։ Հիմա մենք տեսնում ենք փոքրիկ գեղեցկուհուն, ով շատ գեղեցիկ զգեստով է ներկայանում ու տեսնենք թե ինչ է ներկայացնում նա, բալետ կարծես թե, հա՞։ Այո, եւ մենք հույսով ենք մեր հեռուստադիտողը հաճելի ժամանակ է անցկացնում եւ բոլոր սպասելիքները կարդարացվեն առաջին կարգերի ընթացքում։ Իհարկե մենք ունենք նաև երկրորդ մրցութային օր, արդեն եզրափակիչ օր, որը ևս անակնկալներով լի է լինելու։ Դա քիչ անց, իսկ հիմա վայելում ենք փոքրիկի երաժշտական համարը, պարային։ Սարգիս, երբևէ չես երազել բալետ պարելու մասին։ Ոչ։ Այն էլ Անձրևանացով։ Ոչ։ Ասաոր գեղեցիկ է նա, գեցես, կարճ տվեց համարը։ Քիչ անց պիտի լինի անվանակարգերի հանձման արարողությունը։ Քիչ անց, այլ կարծես թե հենց հիմա հաղորդավարուհին է հայտարարել Ասոտ Խաչատրյանին։ Այո, եւ հենց նա էլ կհայտարարի անվանակարգերում հաղթողներին, ըստ ամենայնիվ փոքրիկների անվանակարգերի մասին է խոսքը գնալու, որովհետեւ մեծ գեղեցկուհիները դեռ չեն հասցրել մրցել։ Այո, Աշոտ Խաչատրյանը բարձրանում է գեղեցկուհու հետ միասին։ Եկատերինա Գրուշանյանը, the last winner of the 2011 of the World League Beauty and Fashion, sorry. 2011 թվականի հաղթողն է Սարգիս ներկայանում։ Добрый вечер, уважаемые дамы и господа. Международный оргкомитет World League Beauty Fashion благодарит нашему генеральному спонсору Кефалу Каросерт. Բամ լիշտը։ Այո, շնորհակալություն հայտարարություն, շնորհակալություն, որտեղ հենց հիմա տեղի է ունենում այս շոու ծրագիրը։ Այո, ոնն հովանավորն է։ Հովանավորը ժյուրիի կազմում է նաև, ինչպես տեսնում եք։ Международный оргкомитет World League Beauty Fashion награждает Miss Friendship Bulgaria. Ваши аплодисменты. Miss ընկերություն։ Բուլղարիան է արժանանում այս մրցանակին։ Երևի ամենաընկերասեր աղջիկն է, նա։ Ոչ թե երևի, այլ հաստատ համենայն ժյուրիի արժանացավ, այո, մրցանակին։ Հետաքրքիր է, արժանանալով այս մրցանակին նա զրկում է բոլոր մրցանակներից, թե 58 դրամից կմնա համակարգում մինչև վերջ։ Այսպես PART-4 վերցնում է իրեն հատկացված գեղեցիկ շապիկի վրա դրող հատուկ այդ կտորը, նաև թագադրվում է։ Թագա, այո, 2011-ի գեղեցկուհի կողմից, որը նրան էլ ավելի գեղեցիկ է դարձնում, չէ՞։ Ինքն էլ գեղեցիկ է, ես մոտիկից տեսա նրան, հասցրեցի, այո, գեղեցիկ է։ Նա հմայք ունի, կարևորը։ Ինչպես բոլոր մասնակիցներին եմ այս մրցանակի կապակցությամբ եւ շարունակում ենք հետևել ընթացքին։ Խոնարհվեց շատ գեղեցիկ կերպով։ Հիմա նրան հրաժեշտ ենք տալիս, տեսնենք հաջորդ մրցանակում է պատկանում։ Նա կամ շատ մրցանակներ է ստացել, կամ գիտեր այս ամենը, որտեղ շատ կազմակերպված եկավ, ստացավ, խոնարհվեց եւ գնաց։ Հիմա տեսնենք հաջորդ աղջիկներն ովքեր են, կարծես թե երկու աղջիկներ են արժանանում մրցանակի, Կանադայի ներկայացուցիչը եւ հաջորդը։ Այո, չէ, Կանադան է ուղեկցում, կարծես թե ներկայացուցիչը, նկատի ունեմ Սարգիս։ Վայլիշ գեղեցկուհիների ներկայությունը հատուկ քեզ համար։ Այո, Miss Tarant։ Ահա, ստանձնում է իր թագը։ Ու շատ գեղեցիկ ժպտում բոլորի։ Այո, Կանադայի ներկայացուցիչը Miss Tarant մրցանակին է արժանանում։ Նրան եւս շնորհավորում ենք։ Հաջորդ գեղեցկուհի շատ ավելի հմայիջ էսպես ներկայացավ, տեսնենք կողենա։ Սև զգեստով։ Կարծես թե սև զգեստը սազում է գեղեցկուհիներին։ Նրանք, ովքեր սև եւ կրկին մրցանակ։ Նա այդ պարում է շատ գեղեցիկ, հիշում ես։ Ընթացքում մենք հավանել էինք նրան։ Գուցե բարձրացային են։ Երևի Miss Tarant եւս երկու հոգի էին արժանացել մրցանակին։ Նա շատ լավ բադա էր, ես հիշեցի նրան։ Դու ինչպես չես հիշում։
Տեսնում ես, ես շատ ավելի շատ իրեմ նրանց նկատմամբ։ Մեծ շատ գեղեցիկ է, իսկապես շատ գեղեցիկ է։ Այո։ Դե ինչպես կարող են գեղեցկությունը վերաբերել։ Ինստագրամներն եմ եւս արդեն իրենց մրցանակները գրում են իրենց ձեռքում։ Կանադայի ներկայացուցիչը շատ ավելի հպարտ է կանգնած։ Ահա, չէ, ես նրան հավանեցի։ Номинация Miss Bikini International победила участница из Намибии. Ваши аплодисменты. Намибия ներկայացուցիչը Miss Bikini. Հիմա տեսնենք նրան։ Նամիբիայի ներկայացուցիչը Սևամորթ Գեղեցկուհին է, նա ինչպես տեսնում ես։ Ահա։ Ասենք որ նրան ժպիտը եւս պակասը չէ։ Այո, գեղեցիկ է, ինչ ոչ։ Հաճելի է, որ ժանանում է մրցանակին։ Այո։ Փաստորեն նրան բիկինիով էին հավանել։ Ստանդարտ թագը։ Սև ու սպիտակ, երկու շեցի։ Ահա, այստեղ։ Տեսնես ով է Միսիս Մայրիկը։ Տիկին Մայրիկ, այսպես։ Անաստասիա Բոյկո։ Բոյկո, իսկ հետաքրքիր է, որ երկիրն է։ Համկող մեջնարոդվը կոնկուրսը Little Miss World, Little Mr. World, այո, 12 թվականի Miss Mayrik-ը կը պարգևատրի 13 թվականի Miss Mayrik-ին, ահա։ Տիտուլ Անաստասիա Բոյկո, ваши аплодисменты։ Այո, Անաստասիա Բոյկոն, հետաքրքիր է, ես նրան կհիշեմ։ Մի քիչ մոտիվից խնդրում ենք։ Երկու շադին նայեք։ Դիլյարա, ваши аплодисменты։ Բայց ասենք որ գեղեցիկ Mayrik-ը, չէ՞։ Մայի չուպակասը չէ։ Գլորիա, Սաուդա։ Գեղեցկուհիների ձին կատիմը։ Անաստասիա Բոյկո, ваши аплодисменты։ Հաջողակ Մայրիկ նաև, ինչ ոչ։ Ահաս, դրվեց մրցանակը։ Կարծես թե երկրորդ հորիզոնականի Մայրիկը եւս պարգևատրվեց։ Ահա։ Շատ գեղեցիկ էսպես կանգնած մի անկողք կողքի։ Շնորհակալություն է ասում Աշոտ Խաչատրյանը եւ պարգեւատրումների հատվածը կարծես թե այսքանով ավարտվում է։ Իսկ ո՞նց արվում։ Այո, կարող են նաեւ փոքրիկները պարգեւատրվել, ինչպես նշեցի անակնկալները շատ։ Այո, չգիտես թե ինչ սպասել։ Thanks. Հաջորդը երեխաների երգն է լինելու, ասեմ որ նրանք հանդիսանալու են շատ գեղեցիկ զգեստներով։ Միսիֆ Միստեր Աշխար փոքրիկներին չմանդում ենք։ Այո, փոքրիկներին կտեսնենք եւ այն գեղեցիկ մուտքով գալիս է արդեն պարգևատրվում փոքրիկներին։ The next tour is a fashion walk. Մի քանի օրերի ընթացքում բավականին լավ քայլել են սովորել փոքրիկները։ Այո։ Գեղեցիկ սկեսներով են նկարում։ Պատկերացնում եմ հիմա նրանց մայրիկները ինչքան են պարտանում նրանցով։ Այո։ Փոքրիկ արքայադուստրը։ Հրաժեշտ է տալիս, գալիս է հաջորդը։ Եթե իհարկե ժամանակ ունենային հպարտանալու իրենց փոքրիկներով, որովհետև նրանք են չէ՞ զբաղված։ Նրանք են։ Դեսում ես ուղեկցում են փոքրիկի։ Շատ գեղեցիկ է, այսպես սովորեցնելով, ահա։ Շատ լավ է, չէ՞ կարմաջ։ Եթե որ ուղեկցող գեղեցկուհին հատուկ զգեստ էր գրում, ոչ թե ուղեկցում էր փոքրիկին, այլ ինչ են ներկայացնում։ Ինչպես տեսնում ենք, աղջիկը տիրապետում է հատուկ շարժումների։ Հաջորդը թագուհու կեցվածքով, ահ ինչ լավն ես դու։ Կարծես թե ազգային տարազ եմ։ Չէ, ինձ մոտ ուղղակի թագուհու։ Տարազի ինչ որ երանգներ եմ նկատում եռնամ։ Միգուցե ես քույրը։ Քույրի խնդիր չէ, ինձ մոտ ուղղակի դու շփոթեցիր։ Հաջորդը։ Արաբական ոճի մեջ։ Ասենք որ շատ լավն է։ Կլեոպատրային ինչ հիշեցրեց, չէ՞։ Այո։ Տեսնենք հաջորդը։ Նա քեզ ու՞մ է հիշեցնում։ Նաև համբուրում է փոքրիկը մեզ։ Ռուսական գեղեցկուհի երևի։
շորը հագուստի նման էր նրանց տարազի հագուստի։ Հաջորդը թագուհու շորերով, թիթեռնիկի կեցվածքով, այսպես ճախրելով գալիս է բեմ։ Նա էլ պակասի չէ։ Տաքրքիր է, որքան ժամանակ են աշխատել, որպեսզի կարողանան հասնել նրանց այս կեցվածքի, բեմում իրենց պահելու մանյերային։ Սարքիս, դրա համար երկար ժամանակ կարծում եմ հարկավոր չէ, նա կարևորը զբաղվեն պրոֆեսիոնալ մարդիկ եւ ամեն ինչ լավ կլինի։ Հաջորդը բուրատինո կեցվածքով է, չէ՞։ Չնկատեցի։ Մի քիչ ավելի մեծ տարիքային խմբի պատկանող աղջիկն է գալիս մոդելային կեցվածքով, արդեն պատրաստի մոդել։ Հագուստը գեղեցիկ չէ։ Կարևորը, Սարգիս, խնդրում եմ անպայման ուշադրություն դարձնել նրանց դեմքի արտահայտությանը։ Ժպիտը պարտադիր կա, մայքը կա։ Եվ շատ վստահ են։ Ախ, ես էլ եմ ուզում գնալ քայլել այդպես։ Կուղեկցես ինձ։ Իհարկե, Արմնան, մեծ հաճույքով։ Հաջորդը սպորտային հագուստ է, չէ՞ կարծես։ Կարատեի մարզա։ Էսպես։ Մարզա հագուստ է։ Կարծեմ։ Գիտեմ, կարատեն Հայաստանում մարզաձև չի համարվում, Արմնան, գիտես։ Բայց համարվում։ Սիրողական սպորտաձև։ Ոչ, սիրողական սպորտաձև չէ, մարտարվեստ է համարվում։ Մենք մեծ գեղեցկուհիներ ենք հասցնում։ Ասենք օնաշար հայ ներկայացուցիչներ, չէ՞։ Այո, Հայաստանի ներկա։ Ես հասցրեցի նրան ընկալել միայն հետ դառնալու ժամանակ։ Հաջորդը էսպես ինչքան դերև կար հավաքել է շատ գեղեցիկ կերպով։ Գեղեցկուհիներին շռայլ չեն ներկայացնում, փոքրիկների հետ, կարծես փոքրիկների մրցույթ լինի։ Նրան կարելի անվանել ծաղկի պսակով գեղեցկուհին։ 16 տարիքային խումբ կա, մինչև 16-ամյա տարիքային խումբ, երևի նրանք արդեն պատկանում են 16 տարեկան խմբի։ Փոքրից հետո, այսինքն մեծերին ենք դիմավոր, էլ Սարգիս։ Հով է արում քեզ, Սարգի, շատ լավն եմ։ Տիկնիկի նման է, չէ՞, քայլում։ Նրա հետ հատուկ աշխատել են ինձնում է, այսպես շատ նա բոլորի հետ ազդեցիկ տպավորությամբ ձեռքի ես դիրքը ինձ շատ դուր եկավ, ի դեպ ասեմ, քրքրվելով գնում է առաջ։ Շատ լավն էր, հավանեցի, հաջորդը տեսնենք ով է։ Ասպետ է, սա Զորոն չէ արդյոք, ես նրան այսպես էի անվանել, բոլորին հիշում եմ, տեսնում ես, հայելի։ Նա քո ետևից է եկել, Էռնամ։ Տարի Զորո, այսպես։ Հիմա տեսնենք, այսքանն էին։ Այսքանն էին փոքրիկների ներկայացումը, 2013 թվականի համար 7 երկրամասերի միս և միսիսները։ The two girls, it's Polina and Arina. The first one is Polina from the Russia. Առաջինը Polina-ն էր Ռուսաստանից, հիմա երևի թե ներկայանա կամ խոսի։ Երկում է հիմա։ Կոշիկներին դեսերնա, նախ մեծ են։ Կարծես փոքրիկներ նկատել։ Thank you so much, darling. Հիմա տեսնենք հաջորդը, շտեվես նրա երկրում հաջորդը Ուկրաինայի ներկայացուցիչն է։ Այստեղ տաղանդ ենք ստուգում, այո, ձեր ձեր բարեկ ուղեկցեք նրան բեմ։ Հուսադրող է երգը, տեսնենք նա ինչ է պարելու հիմա։ Գեցես,
բարձր դրամատրությամբ, այսպես բեմ է ընկել հաջորդ ներկայացուցիչը։ Զեբրա։ Մադագասկար ֆիլմը հիշեցի անմիջապես, կամ էլ մուլտ ֆիլմը, նա զեբրան է, կարծես թե Մադագասկարի, Սարգիսին վայ թափվեց վրայի շորերի մի մասը։ Զեբրան թափվեց։ I like to move it, move it. Կարծես այն վստահաբար կարող ես ասել, որ այդ երկներն է, փոքրն էլ… Ես ուզում եմ շարժել, շարժել, չի վայրը, թարգմանում է, ընթացքում։ Very fabulous. So, yeah, like a cartoon with the girls. So now it will be the evening gowns by the contestants of the Miss Seven Continents. Aha, Jorta, Sarkis Achikneri, Yerkneri, Nelu, Geretsik, Shot, Rashalis, Gesnero. Passes net the Vetsiren. Մի քանի րոպեներ ասենք, որ զգեստը շատ գեղեցիկ է, դեպի շատ եմ սիրում, երբ զգեստի հետևի մաս այսպես քարշ գալով է առաջ գալիս, ասա որ մայց է։ Դրա համար պետք է գեղեցիկ ոտքեր առնա, որը կարծես թե ունի այս գեղեցկուհին, և կցանկանայի տեսնել, թե որ երկիրն է ներկայացնում։ Ես էլ շատ կցանկանայի, դեպ նա այն սիրամարգի հիշեցրեց, սև սիրամարգ երնա, ահա, լինում է, ինչու ոչ։ Օրինակ դու ագրավի քայլվածքը տեսել, շատ մայչ են նրանք, այնպես որ սիրամարգն էլ կարող է սեր լինել, հաջորդ գեղեցկուհին էլ պակասը չէ ասենք։ Հայաստանի ներկայացուցիչներ կարծես թե… Ոչ, Հայաստանին չէ, բայց նաև չեմ կարող ասել ով է, որտեղ մութ է, ես միայն նրա ժպիտ ակումբային տրամադրություն է նաև նրանց մոտ, երաշտությունն է հրաշալի նաև, կարևոր է ժուրիի անդամներն են հասկանում, թե որ երկրներ են սիրամարգին։ Չսա։ Դա վերնա համոզեցիր, երկարատև… Դա թարից հետո։ Ղազախստանի ներկայացուցիչն է, ես նկատեցի, այո, և օպերատրը բարեհաճեց մոտիկից ցուցադրել նրա գեղեցկությունը։ Կարմիր զգեստը նրան շատ շատ է սազում։ Շատ մուք էր Կարմիրը։ Բայց կարևորը, որ նա շատ գեղեցիկ է Կարմիրի մեջ։ Գեղեցիկ է և բեմում էլ շատ մնաց, երևի նկատեց, որ նկատել ենք, թե ով է։ Կրակոտ գեղեցկուհին շարժում է առաջ, այսպես քայլելով շատ համարձակ։ Պետք է, որ շրթներքն էլ կարմիր լինի, էր նա, տես հասցրեցիր նկատել։ Այո, կարմիր էր, իդեպ ասեմ, նա զիջում է իր տեղը հաջորդ գեղեցկուհուն, ով և հանդիսանում է սպիտակ։ Բրազիլիայի ներկայացուցիչն է, ոչ, Բելարուսի ներկայացուցիչն է։ Ես քեզ հասկանում եմ, որ շատ ուղղ է։ Երրորդ տարբերակից կարողացանք գուշակել։ Իդեպ շնորհակալություն քեզ Վերնա դրա համար։ Խնդրեմ Սարգիս, խնդրեմ, հիմա տեսնենք հաջորդը ով է գալու։ Ես վայելում եմ Կրակոտ գեղեցկուհուն, Կարմիր զգեստով։ Սարգիս, դու չես վայելում։ Վայելում եմ Վերնա, ես ուզում եմ բոլորին վայելել։ Այսպես անհամբեր սպասում եմ, թե ում եմ ընտրելու վերջում։ Հաջորդն է գալիս առաջ։ Ինչ դու կընտրես, Շվեդիայի ներկայացուցիչն է։ Իդեպ մրցանակ են նախատեսված նաև Ֆորտունա հեռուստաընկերության կողմից, այսպես ասաց, իհարկե դրա մասին դեռ խոսելու հնարավորություն շատ կունենանք, և մենք հանդիսանում ենք գեղեցկության մրցույթի գլխավոր ինֆորմացիոն հովանավորը, և բացառիկ իրավունքով հեռարձակում ենք այն Ֆորտունա հեռուստաընկերության էկրաններից։ Այո, այս աղջկան ես ավելի շատ նմանեցրի ձկան, ձկնիկի նման էսպես փայլում էր, հաջորդը տեսնենք, որ երկրի ներկայացուցիչն է, Իտալիայի ներկայացուցիչն է գալիս առաջ, Կրկին Կարմիր զգեստով, բայց ասենք, որ Կարմիրը նախորդ ներկայացուցիչին ավելի շատ էր սազում։ Այո, նա ավելի գեղեցիկ էր նախորդ ներկայացուցիչի զգեստը։ Այս զգեստի հետևի մասն է շատ։ Բայց այնուամենայնիվ ես մնում եմ այն կարծիքին, որ սև զգեստը գեղեցկուհիներին ավելի շատ է սազում և ավելի լավ են գցում նրանց կազմվածքը։ Որովհետև սևը դասական գույն է, օրիգինալ։ Եվ նաև պետք է նկատի ունենանք, որ էկրաններից այս կողմ գեղեցկուհիները մի քիչ թմփլիկ են երևում, իսկ սևը նրանց ավելի փոքրիկ և ավելի գեղեցիկ է ցույց։ Ինչպես հասկացա, քո ճաշակը փոքրիկ և գեղեցիկ գեղեցկուհիներն են։ Ձկնիկին եմ վայելում, ես ամեքին անուն եմ դրես, գացիր, Ձկնիկ Սիրամարգ։ Այո, կենդանաբանական այգի է ստացվում Վերնա։ Չէ, ես ուղղակի հագուստներն ինը կատի ունենալով եմ այդպես նրանց կոչում։
Հետաքրքիր է, Կեֆալուկա հյուրանոցում զբոսաշրջիկներ կան, ովքեր պարզապես հյուրի կարգավիճակում այստեղ։ Ինձ թվում է անպայման կլինեն, նրանք բացառիկ հնարավորություն ունեն վայելելու գեղեցկույների ելույթը։ Այո, բախտ նաև։ Տեսնել 20 երկրների գեղեցկուհիներին շատ մոտիկից։ Եվ թերևս սա այդ հյուրանոցների առավելություններից մեկն է, որ տարին մեկ անգամ կարող են զբոսաշրջիկները գնալ և վայելել այս շոու ծրագիրը, այս ամենը ինչ տեղի է ունենում։ Դրա համար էլ երկիրը դարձել է ավելի հանրահայտ։ Իսկ ովքեր մեզ նոր են միացել, ինչ ենք հիշեցնելու, Էռնա, որ մենք դիտում ենք World League of Beauty and Fashion Miss 7 Continents 2013 World Final, աշխարհի գեղեցկության և նորաձևության լիգա 7 երկրամասերի Miss 2013 եզրափակիչ, որի ինֆորմացիոն գործընկերը համարվում է Ֆորտունա հեռուստաընկերությունը, և մենք էլ ինչպես տեսնում եք բացառիկ իրավունքով հեռարձակում ենք և ներկայացնում ենք այն ձեր ուշադրությանը, իսկ գեղեցկուհիները շարունակում ենք ներկայանալ գեղեցիկ զգեստներով ձեզ։ Հիշեցնեմ ես էլ, որ Աշոտ Խաչատրյանը հանդիսանում է համաշխարհային գեղեցկության և նորաձևության լիգայի Miss և Mr. Աշխարհ միջազգային կազմակոմիտեի նախագահ, ով կազմակերպել է այս ամենը։ Այո, մենք էլ պատիվ ունենք վայելելու նրանց ելույթ, ինչպես նաև մեկնաբանելու, հիմա այստեղ արդեն հանդես է գալիս Լեհաստանի ներկայացուցիչը, շատ գեղեցիկ ոտքերով, կարճ զգեստով։ Ասենք, որ նրան սազում է, չէ՞ զգեստը։ Ես չեմ սիրում կարճ զգեստներ, Էռնա, դրա համար լռեցի, իսկ դու… Ես նկատում եմ գեղեցկությունը, ոտքերն էին նայում։ Ապելի ճիշտ կարճ զգեստներ սիրում եմ, բայց երբ փոմփոլիկներով չեն լինում դրանք։ Դե այդպես ասա, թե չէ ես էլ մտածեցի դու գեղեցկությունը քիչ ես գնահատում։ Հաջորդը Իտալիայի ներկայացուցիչն է։ Ես Իտալիա կարդացի, մի վարկյա։ Այո, դու ճիշտ ես, բան չունեմ ասելու։ Թուրքիայի ներկայացուցիչը գեղեցիկ է շատ։ Կազմվածքը։ Այո, դեմքից վախեցա։ Հաջորդը տեսնենք ով է գալիս, սպասում ենք կարմիր զգեստով, նման սիրամարգի, կարմիր սիրամարգ, ես նրան կկոչեմ, հիմա տեսնենք… Եվս մեկ անգամ այդ կարմիր բառը օգտագործել ես, ես կպատժեմ քեզ։ Լավ, պատժիր, տեսնեմ էդ ինչպես։ Սուրճը գլխից գնաց։ Սարգիս, ասա, որ գեղեցիկ է դա։ Ոչ։ Գեղեցիկ չէ, դու ճաշակ չունես։ Այս հարցով հետո կվիճենք, Էռնա։ Իսկ գեղեցկուհիները թույլ ներկայանան։ Դե իհարկե թույլ եմ տալիս, ոչ միայն թույլ եմ տալիս, այլև գովերգում եմ նրանց գեղեցկությունը։ Հիմա տեսնեմ հաջորդ նոր է լինելու, սպիտակ զգեստով այնտեղ բարձրանում է վեր, սև գեղեցկուհին է, որը որ երկրի ներկայացուցիչն էր։ Հիմա տեսնեմ, այո, Նամիբիայի ներկայացուցիչն է, Սարգիս, ես կրահեցի, տեսնում ես, մտածեցի կարող եմ, որ մութը ինձ է սև թվում, հետո հասկացա, ոչ, Նամիբիայի ներկայացուցիչ, ինչու է միշտ նա սպիտակ զգեստ գրում, հետաքրքիր է, սև և սպիտակ, համադրությունը երևի շատ շքեղ է։ Սև գեղեցկուհին հեռացավ Նամիբիայի ներկայացուցիչը, ու հիմա մոտենում է հաջորդ գեղեցկուհին կրկին սպիտակ զգեստով։ Նա նման է… Վայ, աստված իմ, սպասիր, հիշեմ, սա որ երկրի ներկայացուցիչն է, Ռոմանիայի, Ռումինիա, թարգմանաբար։ Ես այս ընթացքում մի լավ և լուրծի ծաղեցի, Ռումինիայի ներկայացուցիչն է, այո, ձեր էկրաններին, հարգելի հեռուստադիտող, և բեմի կենտրոնից նա հեռացավ, զիջելով իր տեղը հաջորդ գեղեցկուհին, ով իր երկրի մասին… Հայ ներկայացուցիչն է, Զարան է այստեղ հիմա հանդես գալիս, Զարավարթանյանը, շատ գեղեցիկ, ասենք, որ իր իսկապես սիրուն է։ Այո, գեղեցիկ է, և չհասկացա, թե ինչու է այդ լենտը պահել ձեռքում, ոչ թե հագուստի վրա։ Երևի նրան այդպես են առաջադրել, որպեսզի ավելի արտահայտիչ լինի։ Հագուստը երևի, որ Երևան։ Այո, որպեսզի զգեստը Երևան նաև, ահա։
Ու նա թագուհու կեցվածքով մտավ, այսպես ձեռքը պարզած, շատ գեղեցիկ։ Տեսնում ես, 20 երկրների ներկայացուցիչներ շարունակում են ներկայանալ եւ երեկոյան զգեստները ոչ մեկը չեն կրկնվում։ Ինքնատիպ զգեստներ են գեղեցիկ, միայն թե գույնային որոշակի առումներով կրկնություն կա։ Նրանք էլ չեն կրկնվում, նրանք էլ են շատ գեղեցիկ ու յուրահատուկ յուրովի։ Նշենք նաև, որ համաշխարհային գեղեցկության և նորաձևության լիգայի միս և միստր աշխարհ միջազգային կազմ կոմիտեի նախագահ Աշոտ Խաչատրյանն է կազմակերպել այս գեղեցկության մրցույթը։ Սարգիս, այս գեղեցիկ զգեստները հենց իրենց կողմից էլ ընտրված են։ Այո, եթե նրանք են ընտրել, այստեղ նաև ժյուրին ըստ ամենայնի կարող է տեսնել նրանց ճաշակը։ Այո, իհարկե, համաձայն եմ այստեղ քեզ հետ։ Զարան եք հայլում արջևում։ Ինձ ամենաշատը հետաքրքրում են նրանց մտավոր ունակությունները, ինչպես են ստուգել ժյուրիի անդամները։ Հիմա երևի թե դրան էլ ականատես կլինենք։ Իդեպ Զարան Ուկրաինայի ներկայացուցիչը մեր հայուհու նման ներկայացավ։ Ինչ գեղեցիկ է, ես սկսեցի հավանել Ուկրաինայի ներկայացուցիչին, ես բախտ ունեցա տեսնել նրան մոտիկից։ Այո, հրաշալի է։ Նրա զգեստը ևս գեղեցիկ է։ Էռնա, դու շատ ես սիրում այսպիսի զգեստներ։ Այո, ցավոք ես չեմ կարող։ Իսկ եթե մի քիչ ավելի նուրբ եւ ավելի հանգիստ, այսպես ասած։ Սարգիս, հանգիստը թող քեզ դուր գա, ինձ դուր են գալիս ավելի շիկ են զգեստները։ Լավ, մեր երկրորդ վիճելու թեման էրնա, եթերից հետո։ Այստեղ միակ չաղ մասնակիցը Տրեգու Բվան է, Կատինին Ռուսաստանի ներկայացուցիչը, որը կշռում է 62 կիլոգրամ։ Աշխարհի գեղեցկության և նորաձևության լիգա 7 երկրամասերի միս 2013 եզրափակիչ գեղեցկության մրցույթն է Ֆորտունա մարզային հեռուստային ընկերության եթերում։ Մենք հանդիսանում ենք գլխավոր ինֆորմացիոն հովանավորը և բացառիկ իրավունքով հեռարձակում ենք այն Ֆորտունա հեռուստային ընկերության էկրաններից։ Աշոտ Խաչատրյանը հանդիսանում էր համաշխարհային գեղեցկության և նորաձևության լիգայի միս և միստր աշխարհ միջազգային կազմակոմիտեի նախագահն էր, նաև կազմակերպիչը։ Հիմա տեսնենք հաջորդ նոր է ներկայանում, ասենք ուներ, այսպիսի համեստ զգեստներ են քեզ դուր գալիս, ինչպես հասկացա։ Սա Էստոնիայի ներկայացուցիչն է։ Ով գեղեցիկ եմ, ով գեղեցիկ է, շատ կրակոտ աչքերով նայեց, և մենք բախտ ունեցանք տեսնելու նրա հայացքը։ Հաջորդ ներկայացուցիչը Ռուսաստանի ներկայացուցիչն է։ Միանգամից կարելի է կռահել դեղին զգեստովի դեպերնա և գեղեցիկ ժպիտով, համեստ ժպիտով։ Ահա, Սարգիս, վայելեցին գեղեցկույների ելույթը, քիչ անց պիտի դիտենք գովազդ, գովազդից հետո կլինի երեխաների բեմական ներկայացումը, այնպես որ Այնպես որ շարունակում ենք անակնկալներ մատուցել Ֆորտունա հեռուստաընկերության եթերից, մնացեք մեզ հետ, գովազդից հետո վերադառնալու ենք։